Սիրելի խաղողագործներ, Հայաստանի Հանրապետությունում վերջի գրեթե 6 տարիների ընթացքում խաղող արտադրողների վիճակը գրեթե ծայրահեղ ծանր է, որովհետև նրանք մշտական կախվածության մեջ են լինում խաղող մթերողներից։ Սակայն մենք գալիս ենք փոխելու տեղերը, ժողովրդի լեզվով ասած, մենք գալիս ենք ռակիրովկա անելու։ Ոչ թե ժողովուրդն է կախված լինելու խաղող մթերող ընկերություններից եւ կազմակերպություններից, այլ խաղող մթերողը պետք է մշտական կախվածության մեջ լինի խաղող արտադրողից, որի դեպքում խաղողի նվազագույն գինը մենք սահմանելու ենք 200 դրամ, որից հետո լինելու է ոչ թե գնի անկում, այլ գնի բարձրացում, խաղողի գնի աճ Հայաստանի Հանրապետության ողջ տարածաշրջանի համար։ Այս դեպքում, սիրելի հայրենակիցներ, մենք ունելու ենք բավականին լուրջ ներդրողներ Հայաստանի Հանրապետությունում, ովքեր հետաքրքրված են լինելու Հայաստանի Հանրապետության խաղողի արտադրությամբ, եւ մենք ավելացնելու ենք հազարավոր հեկտարներ խաղողագործության բնագավառում, որտեղ խաղողագործը երբեք չի սպասելու իրեն թելադրված կամ իրեն պարտադրված խաղողի արժեքը, այլ խաղողի արտադրողը, սեփականատերը, հողագործը մշտապես լինելու է այն կիզակետում, որ պետք է գան իրանից խնդրեն եւ առաջարկեն տարբերակներ, թե որ տարբերակով է մթերվելու իր խաղողը, ինչ արժեքով, եւ առանց որևիցե գործարանատիրոջ կողմից խաղողի տոկոսի անկում գրանցելու, որպեսզի գյուղացին խաղող արտադրողը լինի թելադրող, դրա համար ընդամենը հարկավոր է հունիսի 7-ին գնալ ընտրատեղամասեր եւ քվեարկել Սուրեն Պետրոսյանի եւ Ժողովրդավարական համախմբում կուսակցության օգտին, որը կիրականացնի ձեր բոլոր խնդիրների լուծումը։ Միասին դեպի հաղթանակ։